Ծախս եք անում, պետք է բացել, չէ՞, ստիպված։ Այնքան ծախս արած կա, որ ոչ մի բան չի, զրո, Ես ինձ թվում է, կարող եք հարց տալ, ով ինչ հարց ունի, բայց շրջակա միջավայրի նախարարության ներկայացուցիչի ուշադրությունն եմ դարձնում այն, որ միգուցե այստեղ Ուրասար բնակավայրի բնակիչներ կան, բայց շատ-շատ քիչ են, շատ։ Հիմնականում այն նույն մարդիկ են, այսինքն շահագրգիռ հանրություն, ստեփանավանցիներ եւ ընկերության կողմնակիցներ, չգիտեմ, աշխատակիցներ։ Ուրասարցիները, եթե հարցեր ունեն, ինձ թվում է մյուսները արդեն ուրասարցի, ով կա, հարց տվեք։ Նշեցիք, որ էլեմենտներ։ Ուզում եմ ասել, որ այս լսումը ինքը ուրասարցիների կարծիքը ցույց չի տալիս, որովհետև ուրասարցիները շատ են։ Իսկ թե ինչու չեն եկել, պարոն վարչական ղեկավարը կանգնած է, միգուցե չեն ուզեցել գան, որովհետև չգիտեմ, էլի, տարբեր պատճառներ կարող են լինել։ Ինչպես փոքր համայնքներում սովորաբար տենց է Դե հարցրեց ինչու չէ, դաշտային աշխատանք կասեն, ինձ թվում է չեն ուզում, հարսանիք են, հա։ Սա գյուղում իրեք հատ հարսանիք է, բայց սա խնդիր է։ Այսինքն մենք եկել ենք արդեն այսօր սա օրը իրար հետ խոսացել ենք, իրար խոսում ենք, լսում ենք։ Պարոն Ժողովուրդ ջան, ես Ուրասար բնակավայրի վարչական ղեկավարն եմ, Համետ գյուղով։ Նախ բարով եք եկել մեր Ուրասար բնակավայրը։ Կուզենայի սկզբից գայի, որ այդ հանքը ի սկզբանե, երբ որ այդ հանքը արդեն սկսեցին նոր մի 10-20 տարի առաջ սարքել, այդ ժամանակ էր պետք պայքարել, որ ընդհանրապես այդ հանքը չգնար։ Մենք ձեր այդպիսի կարծիքները Ներողություն եմ խնդրում, ավարտեմ, հա, ես Արում է, ախր դա խնդրի հետ կապ չունի։ Ասեք 15 տարի առաջ անօրենություն ա եղել։ Կարելի է ես Դուք էլ վարչական ղեկավար չէիք։ Կարելի է կարծիքս արտահայտել։ Չէ, խնդիրը ուրիշ Ես է։ ընդամենը իմ Իմ կարծիքն եմ հարցը բայց ուրա ժողովուրդը, Ուրասարի Ստեղ է ժողովուրդը, կողքերդ նայեք կտենաք։ Չէ, ուրասարցիներ ժողովուրդ Ուրասարցին է ձեր կողքը կա, ստեղ է։ Գյուղը ավելի մեծ է, էլի դա եմ ասում։ Այդքան մեծ չի ձեր կարծի ասած։ Անտարբեր չեն իրանց բնակավայրի նկատմամբ։ Հաստատ այդքան անտարբեր չեն, որ դուք փորձում եք ավելի շատ հոգատար լինեք Ուրասարի համար, քան բնակիչները։ Ես խնդիր եմ բարձրաձայնում, դուք ավելի ես վստահ եմ դուք ավելի հոգատար եք։ Միգուցե ձեր պատկերացումները զարգացման վերաբերյալ այլ են, բայց դուք դրա մասին չենք էլ բանավիճում, դուք հոգատար եք։ Ուրասարն ունի շատ ավելի Խնդիր եմ բարձրացնում, որը ձեր խնդիրն է, ձեր։ Դուք այս բնակավայրի վարչական ղեկավարն եք, դուք պետք է նենց անեք, որ ձեր գյուղի բոլոր խմբերի կարծիքները լինեն այստեղ։ Բոլորին պետք է ներգրավեք։ Եվ ի վերջո այստեղ են, բոլոր խմբերի կարծիքները այստեղ են։ Չեմ կարծում, որ ստեղ կա մեկը, որ ցանկություն ունի կարծիք արտահայտվելու, բայց ինչ-որ կաշկանդում է կամ ճիշտ, ուրեմն ճիշտ չի համարում, չի արտահայտվում։ Չէ, չեն եկել։ Տարիներ Հիմնականում առաջ, չեն եկել։ տարիներ առաջ Չկա, պայքարել։ քիչ է։